2012 թվականին սեպտեմբերի 7-ին նվաճվել է մինչև 71 կիլոգրամ քաշային կարգում չեմպիոնի գոտի և չեմպիոնի տիտղոս Արմեն Գրիգորյանի կողմից և ամսի 25-ին Արմեն Գրիգորյանը պաշտպանելու է իր տիտղոսը, ունենք հավակնորդ, շատ ուժեղ հավակնորդ, Դավիթ Անդրեասյանը, այնպես որ հարգելիներս ամսի 25-ին մեզ սպասում է շատ հետաքրքիր երեկո, ծանր մենամարտերով և հետաքրքիր ադրենալինով լի 5 մենամարտ։ Մենամարտերը չեմպիոնական տիտղոսի համար կանցկացվեն 5 ռաունդ յուրաքանչյուրը 2-ական րոպե տևողությամբ։ Ես Դավիթ Անդրեասյանն եմ, ներկայացնում եմ Արմավիրի Կամեք Ֆեդերացիան, Խալդակումբը։ Մասնակցելու եմ 71 կիլոգրամ քաշային կարգի պրոֆեսիոնալ գոտու մրցմանը և փորձելու եմ վերցնել գոտին։ Մրցաշարին պատրաստված եմ շատ լուրջ, շատ տրամադրված, ունեցել եմ բազում մենամարտեր, արժանացել եմ այս մրցմանը մասնակցելու իրավունքին և հակառակորդիս ցանկանում եմ հաջողություն ինձ նույնպես։ Խոսք եմ գալի, որ կլինի շատ դիտարժան և հետաքրքիր մենամարտ և փորձենք սպասենք արդյունքներին։ Մի բան հարցնում եմ, այս ուսումնասիրելով հակառակորդի մարտավարությունը տեսնելով, նախորդ կանխատեսում եք, որ ռաունդում կհաղթեք, նոկաուտով կհաղթեք, կանխատեսում եք անում եք ընդհանրապես։ Դե սպորտին ճանաչելով հակառակորդին, բայց լավ իմանալով սպորտի գաղտնիքները, չես կարող ասել, որ ռաունդում կարաս ունենաս հաջողություն, քանի որ տատանումները շատ մեծ են, կարաս ունենաս նաև ներշնչանք տրամադրության միանգամից անկում, որը կարող է շատ բաների հանգեցնել։ Եվ խոսք չեմ գալի, որ ռաունդում կարող է լինել հաղթանակ, բայց ամենայն դեպս կուզենամ, որ հաղթանակ եմ լինի։ Բարև ձեզ, ես Արմեն Գրիգորյանն եմ, 2012 թվականի սեպտեմբերի 7-ից մինչ այսօր համարվում եմ պրոֆեսիոնալ մուայթայ չեմպիոն, փորձելու եմ պաշտպանել այդ չեմպիոնական տիտղոսը և գոտին։ Մինչ այսօր ես մարզվել եմ մոտ 13 տարի, ընդհանուր արևելյան մարտարվեստում ունեմ շատ լուրջ հաջողություններ, որն էլ ինձ իրավունքը անձեռնել մասնակցելու նմանատիպ մեծ մենամարտերի, պրոֆեսիոնալ մենամարտերի։ Այս մենամարտում պաշտպանելու եմ տիտղոսն ու գոտին։ Շնորհակալություն։Ողջունում եմ ձեզ հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Մուայթայ հաղորդաշարը։ Եվ ձեզ հետ է Հայաստանի պրոֆեսիոնալ Մուայթայ թայլանդական բռնսկամարտի ֆեդերացիայի նախագահ Արամ Աբրահամյանը։ Շարունակում ենք ձեր ուշադրությանը ներկայացնել Ring Poker Battle Մուայթայի մրցաշար և այսօր մենք դիտելու ենք մինչև 71 կիլոգրամ քաշային կարգում չեմպիոնական մենամարտ, որտեղ Արմեն Գրիգորյանը փորձելու է պաշտպանել իր չեմպիոնական տիտղոսը և բնականաբար չեմպիոնական գոտին։ Մինչ այդ մենամարտը դիտելը կուզենամ ձեր ուշադրությանը ներկայացնել մի փոքր հատված այն մենամարտից, որտեղ Արմեն Գրիգորյանը 2012 թվականին նվաճեց չեմպիոնական գոտին և չեմպիոնական տիտղոսը։ Այս մենամարտը տեղի ունեցավ 2012 թվականին սեպտեմբերի 7-ին։ Եվ այս մենամարտը մենք ցույց ենք տվել Երևան հեռուստաընկերության հեռուստադիտողներին։ Այնուամենայնիվ կուզենամ հիշեցնել, որ այդ մենամարտում Արմեն Գրիգորյանը պայքարեց 5 ռաունդ տիտղոսի համար, մենամարտեց Ստեփանյան Գևորգի հետ և մենամարտը անցավ ամբողջ 5 ռաունդները շատ լարված և բավականին թեժ պայքարեր, և 5 ռաունդների արդյունքում Արմեն Գրիգորյանը կարողացավ նվաճել չեմպիոնական գոտին և չեմպիոնական տիտղոսը միավորների առավելությամբ։ Շատ հետաքրքիր մենամարտ էր, հարգելի հեռուստադիտողներ, բավականին սուր և բավականին
ակտիվ գործողություններ գրանցվեցին այդ մենամարտի ժամանակ։ Գրանցվեց նաև նոկդաուն։ Ամեն դեպքում այդ մենամարտի հաղթող ճանաչվեց Արմեն Գրիգորյանը, նվաճեց Հայաստանի պրոֆեսիոնալ մուայթայ չեմպիոնի տիտղոսը և գոտին։ Եվ այսօր ձեր ուշադրությանը ներկայացնելու նրա պարտադիր պաշտպանությունը, այնպես որ անցնենք առաջ և դիտենք չեմպիոնական պաշտպանության մենամարտը։ Ֆեդերացիայի անձնակազմը, Հայաստանի Հանրապետության պրոֆեսիոնալ մուայթայ ֆեդերացիայի նախագահ Արամ Աբրահամյան, ձեր ծափահարությունները։ Ողջունենք նաև Հայաստանի Հանրապետության պրոֆեսիոնալ մուայթայ ֆեդերացիայի գլխավոր քարտուղար, միջազգային կապերի պատասխանատու ֆեդերացիայի գեղարվեստական մասի ղեկավար Արմինե Խաչատրյանին, ձեր ծափահարությունները։ Այսօրվա ամենամարտերը սպասարկելու են հետևյալ բարձրակարգ մրցավարական անձնակազմը։ Ռինգի ռեֆերի, միջազգային կարգի մարզիկ, Հայաստանի Հանրապետության բազմակի չեմպիոն, ԱՊՀ երկրների մրցաշարերի հաղթող, Եվրոպայի չեմպիոն, աշխարհի միջմարզամարտային գավաթակիր Արամ Մարգարյան, ձեր ծափահարությունները։ Մրցավարներ, Սասուն Մկրճյան, Հայաստանի պրոֆեսիոնալ մուայթայ ֆեդերացիա, ծափահարություններ։ Տիգրան Ասլանյան, Հայաստանի պրոֆեսիոնալ մուայթայ ֆեդերացիա։ Եվ իհարկե խորհրդի անդամը ֆեդերացիայի հանդիսանում մեր մյուս մրցավարը, շարժվենք առաջ ֆեդերացիայի մրցավարական անձնակազմի նախագահ գլխավոր մրցավար, Հայաստանի Հանրապետության բազմակի չեմպիոն, Եվրասիա մրցամակի գավաթակիր, աշխարհի չեմպիոն Արման Քուչոյան, ձեր ծափահարությունները։ Կորիդա Փոքեր ակումբից, Մուայ Թայ Հայաստանի ֆեդերացիայի հետ միասին մենք շարունակում ենք ձեզ ներկայացնել, բարեկամներ, Ring Poker Battle առաջնությունը և ծափահարությունները։ Ողջունում ենք հաջորդ հատվածը մեր մրցութային երեկոյի և մենամարտերի, հաջորդ ու վերջին այս երեկոյի կարևորագույն տիտղոսային մենամարտի երկու հզոր մարզիկներին ու մենամարտող կողմերին։ Ինչպես միշտ, սկսում ենք կարմիր անկյունից։ Եվ այսպես ձեզ ենք ներկայացնում Հայաստանի պրոֆ Մուայ Թայ չեմպիոնի տիտղոսի պաշտպանության մենամարտը, մինչև 71 կիլոգրամ քաշային կարգ։ Կարմիր անկյան մարզիկ, տիտղոսի հավակնորդ, ջենտլմեն, այսպես են նրան ճանաչում այս աշխարհում մարզական, և այսպես դիմավորում ենք Կամեք ֆեդերացիան ներկայացնող Արմավիրի մարզի ներկայացուցիչ Դավիթ Անդրեասյան։ Yeah.
Շաուրակում ենք բարեկամներ եւ իհարկե մեր 5-րդ մենամարտը երեկոյի գլխավորագույն մենամարտերից մեկում դիմավորում ենք նաեւ կապույտ անկյունը ներկայացնող մեր մարզիկին ռինգ ենք հրավիրում Հայաստանի պրոֆ մայթայ չեմպիոն դիմավորեք Արմեն Գրիգորյան ծափարություններ Այս մոտենում է չեմպիոնը Թեշ պայքար չեմպիոնի հետ մենամարտ 5-րդ տիտղոսային մեր այս մենամարտում դիմավորեք Armen Grigoryan Ես Շանթ Պետրոսյանն եմ, ներկայացնում եմ Արմավիրի մարզի կամեք ֆեդերացիան։ Իմ սանն է Անդրեսյան Դավիթը, որին գիտեմ 12 տարեկանից, իզուր չէ, որ նրա մակարոնը նախ ընտրել ենք ջենտլմեն, ունի ջենտլմենական հատկություններ։ Դավիթ Անդրեսյանը բազմիցս մրցաշարում է հաղթող դուրս եկել, պրինցիպներով լի տղա է, շատ լավ պատրաստված է, նրա մեջ ինձ ավելի շատ դուր է գալիս, որ երբեք իր մոտ ընկճվել կամ հիաստապություն չի առաջանում։ Դավիթը շատ մարտական է պատրաստված, հակառակորդին ճանաչում ենք, ընդհանրապես ասում են, եթե հակառակորդն ավելի պատրաստված է, բնական ավելի հաճել է նրա հետ մենամարտել, ավելի պատվաբեր է։ Ցանկանում եմ երկուսն էլ հաջողություն, մենամարտերը ցույց կտան։ Ես Դավիթ Անդրեսյան եմ, ներկայացնում եմ Արմավիրի խալդակումբը։ Մարզիչ Շանթ Պետրոսյանը, մարզվում եմ 12 տարեկանից, ունեցել եմ ընդմիջումներ, զինվորական ծառայություն աշխատանք, բայց մարզիչ Շանթ Պետրոսյանի եւ ընկերոջը շնորհիվ հետ եմ վերադարձել սպորտ։ Ես շատ ուրախ եմ դրա համար, մրցումներին պատրաստված եմ շատ մարտական, եկել եմ հաղթելու համար, բայց թող հաղթի ուժեղագույնը։ Հակառակորդի ցանկանում եմ հաջողություն, ես նույնպես հուսով եմ կլինի դիտարժան մենամարտ։ Բարև ձեզ, ես Արմեն Գրիգորյանն եմ, մենամարտին պատրաստ եմ բավականին լավ, պաշտպանել եմ 71 կիլոգրամ քաշային կարգի չեմպիոնական տիտղոսը, Մենամարտին տրամադրված եմ շատ լավ, հակառակորդիս մաղթում եմ անվնաս մենամարտ։ Ռինգում են Կարմիրանկյան մարզիկ Դավիթ Անդրեասյան եւ Կապուտանկյան մարզիկ Արմեն Գրիգորյան։ Մենամարտը անցկացվում է ֆուլ մուայթայ օրենքներով եւ այս մենամարտը անցկացվելու է 5 ռաունդ, յուրաքանչյուր ռաունդը 2-ական րոպե տևողությամբ։ Բնականաբար սա չեմպիոնական մենամարտ է, եթե 5 ռաունդի ավարտվելուց հետո գրանցվի ոչ-ոքի արդյունք, ապա պարտադիր ավելացվելու է ևս 1 էքստրա ռաունդ,
որը ի հայտ կբերի այս մենամարտի չեմպիոնին։ Այս մենամարտը ավարտվելու է 5 ռաունդներում եւ միասին կդիտենք այս հետաքրքիր մենամարտը։ Հիշեցնեմ, հարգելի հեռուստադիտողներ, եթե ունեք որևիցե հարցեր այս մարտարվեստի հետ կապված, կապնվեք մեզ հետ 091-99-930 հեռախոսահամարով, ուղարկեք նամակ prof@muaythai.mail.ru էլեկտրոնային փոստին, կամ եթե ուզում եք գտնել մեր մասին ինֆորմացիան, այցելեք thaiboxing.am էլեկտրոնային կայքը։ Տեսնում ենք նախապատրաստում են մարզիկներին մենամարտից առաջ։ Ռինգի ռեֆերին է Արամ Մարկարյանը, շատ ծանր մենամարտ է լինելու, հարգելի հեռուստադիտողներ, եւ բնականաբար ռեֆերի աշխատանքը շատ կարևոր է մենամարտի ժամանակ, այնպես որ միասին նախապատրաստվենք այս հետաքրքիր թեժ մենամարտին։ Դավիթ Անդրեասյանը նախընտրական մենամարտերի ժամանակ բավականին արդյունավետ ցույց տվեց իրեն եւ արժանացավ մենամարտելու դիտխոսի համար։ Ինչպես տեսանք, Արմեն Գրիգորյանը ռինգ դուրս եկավ գոտին գլխավերևը պահված, եվ տեսնենք կարողանա նա արդյոք պահպանել այդ տիտղոսը եւ գոտին, եւ ռինգից կվերադառնա գոտիով, թե Դավիթ Անդրեասյանը կարողանա իր մոտից խլել այդ գոտին։ Ահա ռեֆերին տվեց վերջին ցուցումները, խնդրեց ստոպ հրահանգից հետո չհարվածել միմյանց, խնդրեց չհասկացնել որևիցե արգելված հարվածներ կամ որևիցե արգելված գործողություններ, եւ սկսված է մենամարտը, սկսված է առաջին ռաունդը։ Կարծես ցածր գոտկատեղից հարված տեղի ունեցավ եւ ռեֆերին զգուշացնում է բարձրացնել հարվածները, պարզապես նկատողության կարժանանան մարզիկները։ Ես հիշեցնեմ, հարգելի հեռուստադիտողներ, որ արգելված է հարվածել ծոծորակին, կոկորդին, աճուկային շրջանին, ինչպես նաև արգելված է հարվածել հակառակորդին, եթե նա գտնվում է ծնկած վիճակում կամ որևիցե յուրաքանչյուր երրորդ կետով դիպում է ռինգի հատակին։ Ահա տեսնում ենք բավականին թեժ մենամարտ է, առաջին ռաունդը շատ հետաքրքիր է սկսվեց առանց հետազոտության, կարծես մարզիկները գերազանց ճանաչում էին միմյանց և տեսանք հարվածների փոխանակումներ։ Ահա այստեղ մենամարտը կշարունակվի, բավականին ակտիվ են երկուսն էլ, չեն ուզում զիջել ռինգի կենտրոնը, հարգելի հեռուստադիտողներ, ինչը նշանակում է, որ շատ լուրջ են տրամադրվել այս մենամարտին և բնականաբար նժարին դրված է չեմպիոնական տիտղոսը։ Ա գեղեցիկ ոտքերի և ձեռքերի աշխատանք, բավականին լարված են մարզիկները։ Նաև հիշեցնեմ, հարգելի հեռուստադիտողներ, որ թույլատրվում է հարվածներ ոտքերով, ձեռքերով, արմունկներով և ծնկներով, ինչպես նաև թույլատրվում է կլինչ բռնվածք կատարել և այդ բռնվածքի մեջ հարվածներ կատարել, թույլատրվում է հակառակորդի ոտքը բռնել և հակահարվածել կամ հակագրող կազմակերպել։ Տեսնում ենք շատ ակտիվ են առաջին ռաունդում մարզիկները, ավարտված է առաջին ռաունդը, հարգելի հեռուստադիտողներ, եկեք դիտենք կրկնապատկերը, այնուհետև անցնենք մենամարտի շարունակությանը։
հայտարարվում է երկրորդ ռաունդը։ Առաջին ռաունդը դեռևս մեզ ոչ մի բան բնականաբար չասեց, ուղակի տեսանք, որքան լուրջ են տրամադրված մարզիկները և չեն ուզում անգամ կես քայլ նահանջել և զիջել տարածությունը միմյանց, բայց չմոռանանք, որ առջևում կա 4 ռաունդ և մենամարտը բաղկացած է 5 ռաունդներից, շատ կարևոր է ճիշտ վաշխել ուժերը ամբողջ 5 ռաունդների ընթացքում, որպիսի չսպարվես ժամանակից շուտ և վերջի ռաունդներում կարողանաս ակտիվ աշխատել և ակտիվ գործողություններ ցույց տալ։ Այ երկրորդ ռաունդը սկսված է, տեսանք Դավիթ Անդրեասյանի կապը, մոռացել են և ռեֆերին շատ ուշադիր և նկատեց, ահա այստեղ հարվածների փոխանակում և շատ գեղեցիկ կարողանում է Դավիթ Անդրեասյանը հարվածներ անցկացնել, ահա կլինչ ծունգ հարված տեսանք և նահանջեց Դավիթ Անդրեասյանը, լոու կիկ հարված Արմեն Գրիգորյանի կատարմամբ, ձախ հարված և կրկին տեսանք գոտկատեղից ցածր հարված տեղի ունեցավ, սա արգելված է հարգելի հեռուստադիտողներ, ռեֆերին կտրամադրի ժամանակ, որպիսի Արմեն Գրիգորյանը վերականգնվի, բնականաբար արդեն զգուշացրեց Դավիթ Անդրեասյանին, որպիսի ավելի լուրջ նամենամարտի, ավելի ուշադիր նամենամարտի և նմանատիպ հարվածներ տեղի չունենան, այլապես, ահա տեսեք զգուշացնում է, այլապես Դավիթ Անդրեասյանը նկատողություն կստանա և կզրկվի միավորից, մենամարտը շարնակվում է, լոու քիք հարված, սպասում են միմյանց մարզիկները և նետվում է առաջ Դավիթ Անդրեասյանը, ծնկի հարված փորձեց անցկասեն, այստեղ գեղեցիկ ձախ հարվածով հասավ նպատակին, կլինչ բռնվածք և տեսնում ենք աջ ծնկի հարվածներով միավորները վաստակում Արմեն Գրիգորյանը, շարնակում է մենամարտը հարգելի հեռուստադիտողներ, որը բաղկացած է 5 ռաունդներից, իսկ մենք դիտում ենք երկրորդ ռաունդը, ահա գեղեցիկ ձախաչ հարված Արմեն Գրիգորյանի կատարմամբ և իմ կարծիքով իրար արժանի մարզիկներ են, շատ գեղեցիկ մենամարտ ենք դիտում հարգելի հեռուստադիտողներ, մինչև 71 կիլոգրամ քաշային կարգում չեմպիոնական տիտղոսի մենամարտն է, ահա տեսեք փոխեփոխ հաջողություններ են ունենում երկրորդ ռաունդում մարզիկները, Արմեն Գրիգորյանը այժմ գրավել է ռինգի կենտրոնը, իսկ Դավիթ Անդրեասյանը կարծես մի փոքր հոգնել է, արդեն հոգնություն է նկատում և բավականին ծանր են շնչում արդեն մարզիկները, այ հենց այս բանի մասին էի ես խոսում քիչ առաջ, որ պետք է ճիշտ բաշխել ուժերը և 5 ռաունդները աշխատել նույն տեմպով և նույն արագությամբ և նույն ուժով, դա պրոֆեսիոնալիզմ է հարգելի հեռուստադիտողներ, ավարտված է նաև երկրորդ ռաունդը, դիտենք երկրորդ ռաունդի կրկնապատկերը։
գործող չեմպիոնն է եւ իհարկե մարզիկով հավաքում է այդ հիթքոսի հաշված վարկյալներից երրորդ ռաունդը Աշանտ Պետրոսյանը Դավիթ Անդրեասյանի մարզիչը տալիս են ցուցումներ Հայաստանի պրոֆեսիոնալ մուայթայ ֆեդերացիան հրավիրում է համագործակցության մարտական արվեստների ներկայացուցիչներին Այդ հարցով կարող եք կապնվել մեզ հետ 091-99-9930 հեռախոսահամարով։ Իսկ մենք հարգելի հեռուստադիտողներ պատրաստվենք երրորդ ռաունդին։ Իմ կարծիքով երրորդ ռաունդից հետո մենամարտը ավելի է թեժանալու, քանի որ մարզիկները շատ վճռորոշ են այս մենամարտում։ Շատ մեծ ճանապարհ են անցել, դժվար ճանապարհ են անցել սպորտային, ունեցել են հաջողություններ եւ այսօր նրանք ռինգում ցույց են տալիս իրենց տաղանդը, իրենց ունակությունները։ Սկսված է երրորդ ռաունդը։ Կրկին տեսնում ենք Կապուտանկյան մարզիկը գրավել է ռինգի կենտրոնը։ Իսկ Դավիթ Անդրեասյանը կարծես մի փոքր տեմպը իջեցրեց մենամարտի։ Ահա, հարցակվում է Արմեն Գրիգորյանը, փորձում է միավորներ վաստակել։ Իսկ Դավիթ Անդրեասյանը կարծես փոխեց իր մարտավարությունը։ Երևի Շանթ Պետրոսյանը նրա մարզիչը հուշեց, որ ավելի շատ աշխատի հակահարվածների, հակագրողների, հակագործողությունների միջոցով միավորներ վաստակի։ Ագեղեցիկ ոտքի հարված, ինչից հետո հետևեց ձեռքի հարված, և կրկին տեսանք Դավիթ Անդրեասյանը առաջին համար աշխատեց և նահանջեց։ Այստեղ կլինջ բռնվածք ենք տեսնում և տեղին կլինի բնականաբար ծնկի հարվածներ տեսնել, որոնք և միավորներ են բերում և բնականաբար խանգարում են հակառակորդին շնչել և հանգստանալ, ինչը ի վերջո իր արդյունքը ցույց է տալիս։ Կրկին կլինջ բռնվածք Եվ ռեֆերին շատ արագ միջամտում է եւ մենամարտը շարնակվում է։ Արդեն սպասում են միմյանց մարզիկները, հասկացան, որ պետք չէ շտապել, բնականաբար արջևում կա երկու ռաունդ, պետք է ճիշտ աշխատել, նպատակային աշխատել եւ արդյունավետ ծախսել ուժերը եւ էներգիան, յուրաքանչյուր շարժում եւ յուրաքանչյուր էներգիայի ծախս, պետք է միավոր բերի ավարտված է նաև երրորդ ռաունդը դիտենք կրկնապատկերը հարգելի հեռուստադիտողներ Ինչպես նկատեցինք, երրորդ ռաունդում տեմպը ավելի ընկավ, երևի մարզիկները որոշեցին մի փոքր հանգստանալ, այնուհետև չորրորդ կամ հինգերորդ ռաունդում ակտիվանալ, իմ կարծիքով հարգելիներս դեռևս շուտ է ասել, ով միավորներով առաջընթաց է ունեցել այս մենամարտում, քանի որ մինչ այս պահը տեսնում ենք, գրեթե հավասար պայքար, գրեթե հավասար մենամարտ, ինչը բնականաբար որպես միջոցառման կազմակերպող և
որպես ֆեդերացիայի նախագահ ուրախացնում է այն փաստը, որ իրար հավասար իրար արժանի մարզիկներ են հանդիպել ռինգում։ Դա տեսնում ենք մարզիչները, մարտավկաները ցուցումներ են տալիս։ Մնացել է 2 ռաունդ եւ այս 2 ռաունդի ընթացքում պետք է առաջ անցնել։ Միավորներով ինչը շատ դժվար է բնականաբար, քանի որ պրոֆեսիոնալ մարզիկներ են։ Ռեֆերին հրավիրում է ռինգի կենտրոն եւ սկսվում է 4-րդ ռաունդը, նախավերջին ռաունդը այս մենամարտի, հարգելի հեռուստադիտողներ։ Եթե ունեք որևիցե հարցեր այս մարտարվեստի հետ կապված, զանգարեք մեզ 091-99-930 հեռախոսահամարին կամ պարզապես ուղարկեք նամակ prof.muaythai@mail.ru էլեկտրոնային փոստին, ինչպես նաև մեր մասին ինֆորմացիա կարող եք գտնել thaiboxing.am էլեկտրոնային կայքում։ Ա գեղեցիկ ծախ ոտքի հարվածով դիմավորում է Դավիթ Անդրեասյանին Արմեն Գրիգորյանը։ Կրկին տեսնում ենք, բավականին ակտիվացել են այս ռաունդում մարզիկները։ Ա լոկի հարված, ինչին Դավիթ Անդրեասյանը պատասխանում է ձախ ձեռքի հարվածով։ Ակտիվացել է Արմեն Գրիգորյանը, տեսնում ենք կլինչ բռնվածք են մտել մարզիկները, եւ տեսանք Դավիթ Անդրեասյանը կատարեց ծնկի հարված։ Այո, սա մուայթայն է, հարգելի հեռուստադիտողներ, որտեղ թույլատրվում են հարվածներ ծնկներով եւ արմունկներով։ Եվ ճիշտ է, երբ որ մարզիկը կիրառում է այդ հարվածները, քանի որ յուրաքանչյուր արմնկի հարված եւ ծնկի հարված իր մեջ պարունակում է մեծ վտանգ։ Գեղեցիկ աչ ոտքի հարված եւ Արմեն Գրիգորյանը հայտնվում է ռինգի հատակին, երրորդ կետով դիպում է ռինգի հատակին։ Ա գեղեցիկ կողային ոտքի հարված, փորձում է այդ հարվածով հեռավորության վրա պահել Դավիթ Անդրեասյանին, եւ ճիշտ է անում, որովհետեւ Դավիթ Անդրեասյանը բավականին հուշկու հարվածների է տիրապետում։ Ա գեղեցիկ կլինչ եւ ծնկի հարվածներ, որոնք միավորներ են բերում, հարգելի հեռուստադիտողներ։ Կողային մրցավարները եւ գլխավոր մրցավարը բնականաբար գրանցում է այս միավորները, իսկ նմանատիպ կարևոր մենամարտերում յուրաքանչյուր միավոր շատ կարևոր է, շատ վճռորոշ է, եւ յուրաքանչյուր միավոր կարող է մենամարտի վերջում դառնալ ճակատագրական։ Ավարտված է նաեւ նախավերջին ռաունդը, հարգելի հեռուստադիտողներ, դիտենք միասին կրկնապատկերը եւ անցնենք վերջին ռաունդին։ Հետևելու ենք այսօրվա գլխավոր ու վերջին մենամարտի 5-րդ եզրափակիչ ռինգին։ Իմ կարծիքով մի փոքր առավելությամբ առաջ է անցել Արմեն Գրիգորյանը։ Ա տեսնում ենք բացվածք է տեղի ունեցել, Արմեն Գրիգորյանը հարված է բաց թողել, որը բերել է վնասվածքի, եւ շատ ցավալի կլինի, հարգելի հեռուստադիտողներ, եթե բժիշկը արգելի Արմենին մենամարտել եւ շարունակել մենամարտի ինչի պատճառով նա բնականաբար պարտություն կկրի, եւ տեսնենք ինչ կորոշի բժիշկը եւ ինչ տեղի կունենա։ Սպասում է Դավիթ Անդրեասյանը, այո, շատ կարեւոր պահ է։ Կարծես բժիշկը թույլ տվեց մենամարտել, սակայն զգուշացրեց, եթե կրկին հարված տեղի ունենա այդ վնասվածքին, ապա միանշանակ մենամարտը կանխելու է եւ մենավարտը դադարեցվելու է, այնպես որ Արմեն Գրիգորյանը պետք է շատ ուշադիր լինի։ Սկսված է 5-րդ ռաունդը, չեմպիոնական ռաունդն է սկսված այս չեմպիոնական մենամարտի։ Ա տեսեք որքան զգուշ է Արմեն Գրիգորյանը, հերվից է աշխատում, եւ ես նաեւ կուզենամ տեղյակ պայել, հարգելի հեռուստատեր, որ Արմեն Գրիգորյանը այսուհետ ներկայացնելու է Հայաստանի պրոֆեսիոնալ մուայթայ ֆեդերացիան, եւ որպես մարզիկ
Նրա հետագա կարիերայով զբաղվելու է Հայաստանի պրոֆեսիոնալ մուայթայի ֆեդերացիան։ Նա արդեն Հայաստանի մուայթայի ֆեդերացիայի հավաքականի անդամ է և պատրաստում է իր հետագա մենամարտերին։ Ա, տեսեք, կրկին տեսնում ենք շատ ակտիվ գործողություններ, կլինջ բռնված երկու մարզիկների մոտ էլ նկատվում է հոգնածություն, սպարվել են մարզիկները, հարգելի հեռուստադիտողներ, շատ ծանր մենամարտեր երկուսի համար էլ այստեղ կլինջ, և կրկին տեսանք երկու ծնկի հարված կարողացավ անցկացնել Արմեն Գրիգորյանը, երկու միավոր վաստակեց։ Շատ ծանր մենամարտ էր երկուսի համար էլ, թե ֆիզիկական առումով և թե հոգեբանական առումով։ Այստեղ շատ լավ է երևում երկուսի հոգնածությունը, բայց կարող եմ ասել, որ մենամարտի ավարտին մնացել են հաշված վայրկյաններ, պետք է ակտիվանալ, պետք է միավորներ վաստակել։ Ա, տեսնում ենք Արմեն Գրիգորյանը կրկին միավորները վաստակում, այստեղ աջ ձեռքի հարվածը հասավ նպատակին և ծնկներով միավորները վաստակում, հարգելի հեռուստադիտողներ, և նկատում ենք, որ Դավիթ Անդրեասյանը բավականին սպառված է արդեն, սպասում է իր հակառակորդին, սա վերջի ռաունդն է, պետք է աշխատել։ Պետք է միավորներ վաստակել, կրկին տեսնում ենք Արմեն Գրիգորյանը առաջին համարով է աշխատում և միավորներ է վաստակում, և այս ամենը բնականաբար չի վրիպում մրցավարների կողմից։ Հարգելի հեռուստադիտողներ, եկեք միասին դիտենք պաշտոնապես որոշումը և հասկանանք, թե ով է դառնում Հայաստանի պրոֆեսիոնալ մուայթայի չեմպիոն, Արմեն Գրիգորյանը թե Դավիթ Անդրեասյանը, և ով է իր հետ ռինգից տանելու չեմպիոնական գոտի։ Չեմպիոնական, դիտքոս հիշեցնենք, որ Կորինդ ակումբի կողմից նույնպես կա հատուկ մրցանակ գավաթ, որը ի դեպ հանձնվելու է այս մենամարտի հաղթողին։ Հարգելի հյուրեր, ինչպես և բոլոր չեմպիոնական մենամարտերը, շատ ոչ այդքան դիտարժան, սակայն շատ ծանր մենամարտեր իրականում երկու մարզիկների համար, տեսնում եք որքան սպառված վիճակում են նրանք։ Ես ուզում եմ ֆեդերացիայի անձնակազմի կողմից շնորհակալություն հայտնեմ այս երկու մարզիկներին, ծանր և 5 ռաունդ աշխատել այս մի քիչ ծխած պայմաններում շատ դժվար է, հավատացեք, բավականին դժվար է։ Շնորհակալություն հայտնել այս երկու մարզիկներին, և իմ կարծիքով բոլորիդ հասկանալի է, որքան ծանր մենամարտ էր երկուսի համար, իսկ թե ով է հաղթել այս մենամարտը, քիչ անց ժակը կասի։ Եվ այսպես խնդրեմ մարզիկներին մոտենալ մրցավարին։ Չեմպիոնական այս առաջնության վերջին մենամարտում 46-41 հաշվով հաղթում է Կապույտ անկյան ներկայացուցիչը Արմեն Գրիգորյանը, պաշտպանելով չեմպիոնական տիտղոսը։ Շնորհավորում ենք, բարձրացավ հարուստներ, և հրավիրում ենք Ժան Քոչանակին, ով կհանցնի մրցանակը մեր չեմպիոնին։ Ծափարություններ խնդրում եմ։ Եվ այսպես Հայաստանի մուայթայի ֆեդերացիայի հիմնադիր Հայկ Ժան Քոչյան, ծափարությունները։ Այդ բարո Ժան Քոչյանը ծափողջիների ներքո հասնում է մրցանակի չեմպիոնին։ Շնորհավորում ենք, բարեկամներ, մրցանակների հանձնումը շարունակվում է, մրցանակի արժանանում նաև Դավիթ Անդրեասյանը, շնորհավորում ենք նաև նրան պատվոգրեր, ուշադրություն, սենատոր Վահան և Կորիդա պոկերակումբի կողմից ևս սահմանված է մրցանակ և գավաթ
այն այսօր ևս հանձնվում է չեմպիոնին այս մենամարտի եւ հանձնելու համար բեմ ենք հրավիրում սենատոր խաղաղան գլխավոր տնօրեն Կարեն Մկրտչյանին ձեր ծափահարությունները եւ հերթական գավաթը։ Պարոն Մկրտչյանը այժմ կհանձնի չեմպիոնին գավաթը, որը սահմանվել է կորիդա պոկեր ակումբի կողմից։ Պարոն Մկրտչյան, չեմպիոն եւ խնդրեմ գավաթը։ Բարեկամներ, ձեր ծափահարությունները ևս մեկ մրցանակ։ Մուայթայ ֆեդերացիան և կորիդա պոկեր ակումբն էին անցկացնում այս առաջնությունը և պարոն Մկրտչյանի կողմից սենատոր խաղաղան գլխավոր տնօրենը անցնում է ևս մեկ հաղթական գավաթ այսօրվա մեր չեմպիոնին։ Եվ հաղթողը վայելում է հաղթանակի մեկնարկ ու ձեր ծափահարությունները։ Բարեկամներ, շնորհակալություն, շնորհակալություն։ Շնորհակալություն բոլորին, տնօրին ընտանը։ Շամկոչյան ընտանիքի որոշմամբ մենք այսօր և ամեն միջոցառման մի հուշանվեր պետք է տանք։ Այսօր մեր ընտանիքը որոշել է, տղասել է սպորտսմեն և աշխարհի չեմպիոն եղել պրիզյոս, մրցանակը որպես լավագույն մարզիչ, սպորտի կողքին միշտ կանգնած, ցանկացած մրցումին թասիբով նամուսով մասնակից և լավագույն մեր չեմպիոններից Միշա Խաչատրյան։ Խնդրեմ ծափահարություն, Միշա Խաչատրյանին է հանձնվում 1990 թվականին Տալյակում առաջին որակավորումը, որ ես ստացել եմ այդ շորերը, որ օգտվել եմ Միշա Խաչատրյան որպես լավագույն մարզիչ մեր ընտանիքից։ Եսի հաքիր, ներքևը հաքիր, ծափահարություն Միշա է, նա իրա քրտինքով այս կորտաձևի իր համար ապրելակերպ է։ Երկրորդ մրցանակը հանձնվում է, այստեղ գտնվում են մեր Հայաստանի քինգ բոքսի հիմնական հավաքականի մարզիկները, որոնք այսօր և վաստակավոր մարզիչ են, և մրցավար են, ինչ ասեմ, որից քրտինք իրանք շարունակում են Արամ Աբրամյանի ղեկավարությամբ։ Ես անուններ տամ, որոնք աստղեր են, տիտխոսները չեմ ասում, Արման Կուջոյան, լավագույն տեխնիկա ունեցող մարզիկը մեր Հայաստանում, ասեմ, երկրորդը Արսեն Խաչատրյան, որ այստեղ չի, Արամ Մարգարյան, և ես շնորհակալություն ասում Արամի, որը եղել է և մարզիչ, և կարկուար, և մրցավար, անցել ենք նեղ ճանապարհ։ Արամ ջան, սա էլ առաջի որակավորում է, որ ես ստացել եմ Տալյանում, տալիս եմ քեզ, ինչ-որ պարգով կատարում ես այդ կրտաչանք աշխատանքը, հերուստացույցով, հոգով, քո այդ ազնիվ նվիրումով քեզ հաղթանակներ, մեզ հաղթանակներ, մեր կողքին տեսնե ինչ ընկերներ կան, որոնք պատմություն է սա, Պարոն Մովսիսյան, անցել եք ճանապարհ ձեր երկարությամբ, ապրում եք, ապրեք Արամ ջան, ապրեք Տղեկ ջան, մենք կարգ կլինենք և մենք կտանք աշակերտեր, որ միշտ կլինեն, երբ կհնչեցնեք օրդներ, ինչպես աշխարհի տարբեր երկրներում, և կբարձրանա մեր դրոշը, ամեն ինչ լավ է, առաջ տղաներ։ Հայաստանի պրոֆեսիոնալ մուայթայ ֆեդերացիայի մարզիկների և մարզիչների անունից ուզում եմ հայտնել շնորհակալությունը և ռինգ հրավիրել կորիդա պոկեր ակումբի ներկայացուցիչ Արտուր Շատվորյանին։ Կորիդա պոկեր ակումբի և Հայաստանի մուայթայ ֆեդերացիայի քրտնաջանք աշխատանքի, այս միամսվա քրտնաջանք աշխատանքի շնորհիվ տեղի ունեցավ այսպիսի երեկո, և մենք սպորտսմեններս շնորհակալություն ենք հայտնում, որ Հայաստանում կան մարդիկ և կազմակերպություններ, որոնք կանգնած են սպորտի կողքին և աջակցում են սպորտի զարգացմանը և ռոպականգմանը Հայաստանի Հանրապետությունում։ Շնորհակալություն։
Ռիչայսկայ, հարգելի հեռուստատողներ, մենք եզրափակում ենք մեր այսօրվա դիտարժան մենամարտերը և իհարկե հետաքրքիր ու դիտխոսներով լի պայքարները կորիդա պոկերակումից, քիչ առաջ նաև այստեղ ձեր աչքերի առջև հանձնվեցին մրցանակներ, որոնք ավելին են քան սովորական մրցանակները, որոնք շատ մեծ խորհուրդ են իրենց մեջ պարունակում։ Շնորհակալություն բոլոր հյուրերին, այսօրվա համար այսքանը, նոր մենավարտերը դեռ առջևում են, նոր չեմպիոնները դեռ որոշվելու են։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, շնորհակալություն, որ մեզ հետ էիք, ձեզ հետ էր Հայաստանի պրոֆեսիոնալ Մուայթայ ֆեդերացիայի նախագահ Արամ Աբրահամյանը, ցտեսություն։